Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը, առաջարկում ենք միասին բացահայտում ներանել փոփ-արտի տաղավարում։ Այսօրվա մեր հյուրն այն հայտնիներից է, ում ընտանիքի շուրջ ամիսներ առաջ կատարված աղմուկահարույց դեպքը ցնցեց ողջ համացանցը։ Դեպքի կիզակետում էր նրա փեսացուն, ով այդ օրը ցանկացել էր սպանել նրա ընտանիքի բոլոր անդամներին, այդ թվում նրա 10 տարեկան աղջկան։ Այսօր նրանք սակայն արդեն ազատության մեջ են, սակայն ինչպես խոստովանում է մեր այսօրվա հյուրը, նորից սկսել ապրել նրան դեռ չի հաջողվում։ Այսօրվա մեր հյուրը պարուհի Լարիսա Հակոբյանն է։ Բարև ձեզ Լարիսա, շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Ողջույն։ Լարիսա, սա բացառիկ հարցազրույց է, քանի որ դեպքի և առհասարակ այն ամենի հետ կապված, ինչ կատարվել է ձեր տանը և ձեր կյանքում, դուք երբևէ չեք խոսել այդ մասին։ Ես հիմա կփորձեմ մի փոքր բացել փակագծերը, թե ինչ թեմայի մասին ենք մենք այսօր պատրաստվում խոսել, այդ տարածված հաղորդագրություն եմ ընթերցում։ Տեղեկություններ էին տարածվել, որ 27-ամյա աղջկա եղբոր կողմից ապագա փեսային Արսեն Սիմոնյանին սպանելու պատճառը եղել է հայհոյանքը։ Բանն այն է, որ նոյեմբերի լույս 8-ի գիշերը 36-ամյա Արսեն Սիմոնյանն իր սիրելի աղջկա տանն է եղել։ Ընտանիքի անդամները սեղանի շուրջ նստած են եղել։ Այդ ընթացքում փեսայի հեռախոսահամարին նամակ է եկել, երբ ապագա հարցնացուն հետաքրքրվել է, ով է գրել Արսեն Սիմոնյանին, վերջինս հրաժարվել է ընկերուհուն տալ հեռախոսը և առհասարակ ցույց տալ, թե ով է իրեն նամակ գրել։ Ըստ մամուլում տարածված լուրերի, այդ նամակից հետո եղել է խանդիտեսարան, որից հետո արդեն տեղի է ունեցել այդ սպանությունը և այլն։ Լարիսա, խնդրում ենք մի փոքր բացել փակագծերը, իհարկե ցավում ենք, որ ձեզ մտովի հետ ենք բերելու այդ չարաբաստիկոն, բայց կարծում եմ, սա բացառիկ հնարավորություն է խոսելու և ներկացնելու ճիշտը։ Նախ ես ուզում եմ ասել, որ այն ինչ որ իրենք գրում են, շատ լրագրողներ, մարդիկ այն ինչ որ խոսում են, շատ սուտ լուրերով, շատ սուտ խոսքերով, այն ինչ չիմանալով, թե մեր տան ինչ է կատարվել, իրոք շատ ցավոտ է ինձ համար դրա մասին խոսել։ Եվ այնպես որ որոշել էի նախ չխոսել այդ թեմայի շուրջ, այն ինչ որ մեր ընտանիքի հետ է կատարվել, բայց քանի որ տեսնում սուտի ինչքան շատ է, հա, սիրում են հայերը մեր հայազգը, ընդհանրապես սիրում է, հա, մի բանի վրա ավել բան դնել և ավելի սխալ ներկայացնել կամ խոսել։ Նախ հանդիտեսարան չի եղել մեր տան մեջ։ Արսենը այդ օրը շատ լարված հեռախոսա զրույցի մեջ էր։ Նախ ասեմ, որ այդ օրը մեր պետք է որոշենք մեր հարսանիքի օրը։ Մեր տանը եղել է քավորը, քավոր կինը։ Իրենք եկել են հյուր իմ հայրիկիս հետ ծանոթանալու, իմ ընտանիքի հետ ծանոթանալու։ Մենք ուրախացել ենք, խնջույք ա եղել մեր տանը։ Եվ իրենց ճանապարհելուց հետո Արսենը շատ լարված էր։ Հեռախոսազանգերի մեջ այդ տարօրինակ որևիցե բան չէիք նկատել։ Ճիշտ ասած առօրյա կյանքում ոչ, որովհետև ես բնակվում եի Արսենի տանը, Արսենի ծնողների հետ։ Արսենի ծնողները շատ լավն են, իրանքից շատ սիրում են, շատ հարգում են, ես չեմ կարող իրենց մասին վատը խոսել։ Արսենը նաև ինքն շատ լավ վերաբերվում էր, բայց ինքը լարված մարդ էր, իր կյանքն էր այդպիսին։ Ես չգիտեմ ինքը ինչի համար եկավ մտավ իմ կյանք։ Ես դա չեմ կարող ասել այս դեպքից հետո նամանավանդ, ես ամեն ինչ կարող եմ մտածել և դրա իրավունքը ես ունեմ։ Անգամ ասեմ, որ Արսենի երեխաներն էլ էին գալիս գնում։ Ճիշտ է, նա իր կնոջից բաժանված էր, բայց դա կապ չունի, մենք երկուսով միայնակ էինք և որոշել էինք կյանք կազմել։ Արսենը շատ լարված էր այդ օրը, իհարկե մեր քավորին ճանապարելուց հետո իր հեռախոսի վրա շատ զանգեր էին գալիս, ինքան անընդհատ խոսելով դուրս ու ներս էր անում։ Ես ընդամենը հարցրեցի, ինչ ա պատահել, ինչով կարող ենք մենք քեզ օգնել, ինչ ա եղել։ Ինքը շատ լարված, շատ վատ խոսքերով իհարկե դրսում ինձ հետ խոսեց, իհարկե ես իմ տանն էի, ես փորձում էի այնպես անել, հայրս մայրս ընդհանրապես չնկատեին, հա, այդ ամեն ինչը։ Ես եկա տուն, փորձեցի մայրիկիս օգնել սեղանը հավաքենք, այդ ժամանակ իր հեռախոսի վրա նամակ եկավ։ Ես ընդամենը հարցրեցի, դա ինչ նամակ է։ Ինքը նայեց,
դրեց իր գրպանում իր հեռախոսը ու սկսեց ինձ ներողություն ակնթրում, հայհոյել, խփել։ Ես այնտեղ մայրիկս ասեց, խնդրում եմ նշանացիդ վերցրա, գնա ձեր տուն, ինչ խնդիր կա, ձեր տանը ինչ խոսեք միասին, ինչ ուզում եք արեք, մեր տանը նման ձեր մի խոսիր։ Ինքս սկսեց մեր ոնց արդեն հայրիկիս, մայրիկիս վիրավորել, երեխաները պարկել էին արդեն քնելու։ Մոնթեն եւս Մոնթեն իմ եղբայրն է, այո։ Մոնթեն եւս արդեն պարկել էր քնելու, ներողություն, քնած էր արդեն Մոնթեն, որտեղ աշխատանքից եկել էր հոգնած, ինքը այդքան խնջույքներին եւ այլն չի սիրում մասնակցել։ Ու Արսենը այդպես վատ խոսքերով, ես փորձեցի շուտ հակտվեմ, տանից դուրս գամ, իրեն դուրս հանեմ, մենք տողուն գանք։ Ես երբ որ դուրս եկա, ինքը գնում է վերցնում է դանակը եւ հորս է խփում առաջինը։ Ես այդ ժամանակ լինում եմ դրսում սպասելու, ես չգիտեմ ինչ է կատարվում ներսը։ Նախ հայրս կույրը, նա չի տեսնում, հայրս փորձել է նստած տեղից չշարժվել, ինքը ցանկացել է հայրիկին հենց խփել, հայրիկը այնտեղ չի կարողացել իրեն պաշտպանել, մայրիկս է ասել հեռո մնա, փորձել են չոմի բանով միջամտել, այո։ Ինքը այդ ժամանակ մայրիկիս էլ է փորձել խփել, ես այդ ժամանակ այդ ձայներից ներս եմ մտնում։ Երբ որ ներս եմ մտնում, ասում, ինչ ես անում, տեսնեմ երեխաս արդեն իր փոքրիկ եղբայրս եւ աղջիկս լաց են լինում։ Ինքը այդ ոչ մի բան նա հաշվի չառավ, ոչ մի բան։ Նա միայն մի բան էր ասում, ես չեմ եկել որ գնամ, եկել եմ բոլորից սպանը։ Ինչի համար։ Լայսամ հարված էց հայրիկին, հետո անցում կատարեց ձեզ, տեղյակ եմ, որ… Ես փորձեցի, ես միջամտեցի իրեն պահելով, ես ձեռքերից պահեցի, խնդրում էի 40 րոպե խնդրել եմ գետնի վրա, խնդրում եմ մի արա, ես ինչ ես ասում, նա ինձ էլ խփեց դանակը։ Անգամ դուք խափեցիք նրան ասելով, որ դուք բալիկի եք սպասում։ Ես բալիկի եմ սպասում, ես ամեն ինչ այդ պահին փորձել եմ իրեն ստել, խափել, հա, որ բալիկի եմ սպասում, որ մեկ ընտանիք ենք որոշել կառուցել, դու ինչ ես անում։ Ինչի՞ որ բանի ասացության տակ է։ Նախ ասեմ, որ ես չգիտեմ նա ինչի տակ է եղել, բայց խնջույք էր, մի փոքր իհարկե շնորհավորել ենք, իհարկե, հա, բայց այնպես չէ, նա միշտ գինովցած եղել է։ Նա, ես ասեմ, Արսենը երբ որ մի փոքր խմում էր, հա, ինքը դառնում է շատ ագրեսիվ, բայց իրեն այսպես երբեք չի պայ, նա մի բան էր ասում, ես չեմ եկել որ գնամ, ես շատ եմ սպասել այսօրվան, ես եկել եմ բոլորից սպանել, ինչի համար։ Իսկ գուցե ի սկզբանե նա դրա համար էր հայտնվել ձեր կյանքում, դուք նշեցիք, որ ես այդպես եմ արդեն իսկ մտածում, ես չեմ ուզում, ես հավատացեք, չեմ ուզում ընդհանրապես ասեմ, որ ես ինձ, գիտեք ոնց, չեմ կարող վատնել խոսել իր մասին, ես ապրել եմ այդ մարդու հետ, ես չեմ կարող վատ բան իրան հենց այս պայն, եւ դա էլ ճիշտ չի նայվում, եւ պաշտպանելն է ճիշտ չի նայվում, բայց ես մի բան եմ ուզում ասել, գիտեք ինչ կա, բոլոր մարդկանցը, հա, վերաբերվում, նա մանավանդ Կոտայքի մարզի բնակիչներին եւ Արսենի ընկերներին, եթե նույն ձև ձեր հարազատը ցանկանար ձեր բալիկին դանակը հարեր, ձեր ընկերը Արսենը ցանկանար ձեր բալիկին, ձեր հարազատին, դուք ինչ եք անելու, նստելու եք նայեք, նստելու եք նայեք ինչպես է ձեր երեխուն խփում կամ ձեր հորնում որ ուզում սպանել, ինչի համար։ Իրենք տեսել են շատ լավ, ես չկա լավ եմ վերաբերվել Արսենին, եթե Մոնթեն տանը չլիներ, ես չգիտեմ ինչ կարար կատարվեր այդ պահին այդտեղ։ Լայցը հարվածել էր ձեզ, ձեր ոտքը ամբողջովին արնաշաղաղ էր, եւ երբ որ ոստիկանության կադրերը մենք դիտում ենք, տեսնում ենք, որ ձեր տանը կարծես թե ինչ-որ մարդ տեղի ունեցած լիներ։ Այո։ Արյունոտ դանակներ, պատերը արնաշաղաղ։ Մենք պայքարել ենք, որ մենք ապրենք, մենք իրենք 40 րոպե, երբ որ սկսվեց միջադեպը, ես մայրիկիս խնդրեցի զանգահարի ոստիկանություն։
Ճիշտ է, ոստիկանները մի փոքր ուշացան, մենք 30 րոպե, մոտավորապես 40 րոպե խնդրել ենք իրան գետնի վրա անկած ես իրա վրա, որ խնդրում եմ մի արա, ինչի համար ես անում։ Ինչ էր պատասխանում ձեզ։ Ես չեմ եկել որ գնամ։ Ես եկել եմ բոլորից սպանեմ։ Իր հեռախոսը եղել է միջև վերջ իր գրպանում։ Իմ հեռախոսը միջև վերջ եղել է իր գրպանում։ Ձեր հեռախոսը։ Իմ հեռախոսը։ Այդ ամենը ոստիկանները տեսել են։ Իսկ ես իմ եղբորը երբեք չեմ կարող մեղադրել, բացի շնորհակալություն հայտնելու։ Ինչպես եղավ, որ Մոնթեն արթնացավ եւ ինչ տեսարանի ականատես եղավ։ Մոնթեն արթնացավ այն ժամանակ, երբ որ ինքը ինձ սկսում էր արդեն երկրորդ անգամ դանակով հարվածել։ Մոնթեն եկավ, եթե չեմ սխալվում, նա ուզում էր կտրել ձեր վիզը։ Այո, Մոնթեն եկավ, այդ ամերը ոստիկանների մոտ գա ապացույցներով։ Մոնթեն միջամտեց, Մոնթեն էր խնդրում, ասում էր ինչ ես անում, մի արա։ Մոնթեն շատ վիրավորեց, շատ վատ խոսքերով, բայց միևնույն է, Մոնթեն բոլորն են ճանաչում։ Նա ինչքան խելոք, համես տղա է, հարգված, սիրված, ինքը երբեք ոչ մեկին ոչ մի վատություն ոչ արելա։ Ես ինքս չէի պատկերացնի, որ իմ եղբայրը նման հերոս է։ Ես շնորհակալ եմ, որ ես այսօր ողջ եմ իմ եղբորը, եւ իմ ընտանիքն է շնորհակալ իրեն, իմ բալիկ, իմ 10 տարեկան երեխան միջև առ այսօր ուշքի չի գալիս այս դեպքից հետո։ Մենք ոնց հաջողվել էր փախնել։ Իրենք տանից առանց շորերի փախել են, հարևաններից օգնություն են խնդրել։ Միջև ոստիկանների հասնելը, ես չգիտեմ, մենք միջև առ այսօր ընտանիքով փորձում ենք ապրել, փորձում ենք հետ գալ, փորձում ենք առօրյա կյանքին, օրինակ, չգիտեմ, ոնց ընտանալ, բայց չեմ կարողանում։ Ես ինքս չեմ կարողանում։ Ես 25 տարվա պարուհի եմ, ես արդեն 15 տարի է դասավանդում եմ, 300 աշակերտներ ունեմ։ Եվ Արսենի երեխաներն էլ եղել են ձեր աշակերտները։ Եղել են։ Տարիներ առաջ երեխաները հաճախել են։ Ես չեմ կարող վատը խոսել երեխաների մասին, իր ծնողների մասին։ Ուղղակի իր ընտանիքը գիտի նա ով է եղել։ Ես ցավում եմ այն, ցավում եմ այն ամենը, որ ես նախ չեմ իմացել Գեղաշեն գյուղում մի հերոս տղայի էր սպաներ այս վերջում 44-օրյա պատերազմի մասնակից, այո, Սուրեն Դավթյանին։ Ես եղել եմ նաև այդ մարդկանց տանը դեպքից հետո, մեր դեպքից հետո։ Գիտեք ինչի համար, հիմա բոլորը մտածում են, դու որ գիտեիր նա մարդասպան է, ինչի համար է շփվում իրեն հետ։ Ես նախ չեմ իմացել դեպքը ամբողջ։ Ես մեր դեպքից հետո ես ինքս եմ խնդրել, որ ես գնամ եւ իմանամ ինչի համար է նա Սուրեն Դավթյանին սպանել։ Նախելի ինչ որ ալկոհոլային ինչ որ խմիչք օգտագործել եւ այլն, այնտեղ ոստիկանները նաեւ այդ դեպքի մասին էլ եւ կա ինտերնետ սայթերում, Սուրենի մայրը շատ երկու շատ գեղեցիկ երեխաներ ուներ, լավ ընտանիք ուներ, մի լավ ընտանիքի լույս էլ ինքը մարել, ինքը փորձեց նաև մեր ընտանիքի լույսն էլ մարեր, ինչի համար, ինչի համար են իրեն 3 ամիս հետո բաց թողնում, Սուրեն Դավթյանին սպանում է, Արսենի ընտանիքը մատաղ էր բաժանում ամբողջ Կոտայքի մարզով, իհարկե սա ես մեր դեպքից հետո եմ իմանում, ես չեմ խորացված իմացել, իմ կողակիցն է այդ ժամանակահատվածում դեպքից հետո եմ ես կապ հաստատել իհարկե։ Դուք ծանոթացել եք նրա հետ այն ժամանակ, երբ նա կալանավայրում էր գտնվել։ Այո, այո, նա ինձ հետ կապ է հաստատել, ես օրինքը այո, շփումը հաստատվել այդ ժամանակ։ Եվ Սուրեն Դավթյանին սպանելուց հետո իհարկե ինքը կալանատնից 3 ամիս հետո այդ դատավորը բաց է թողնում Արսենին Բերթից։ Ինչ որոշումապ։ Ես ճիշտ ասած չգիտեմ։ Երևի իր ընկերների օգնությամբ, որ հիմա մեզ մեղադրում են, որ իրենց լավ ընկերը չկա։ Հա, իր ընկերների օգնու, ես շատ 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 չեմ կարող մարանալ, ես շատ բան նաև գիտեմ։ Ուղղակի ես չեմ ուզում հիմա մարանալ շատ հարցերի շուրջ իհարկե, բայց որովհետև այդ ժամանակ ինքիմ ուղղակիցն ա եղել։ Բայց այս ամենը ես չեմ պատկերացրել, որ ինքը կարա մտնի մեր տուն, ինչ նպատակով որ նա մտել է, փորձի առաջինը հորը սպանել, հետո երեխայի սա փորձում սպանել, ինչի ինչ համար եղավ ձեզ հետ, երբ տեսաք, որ նա ուզում էր սպանել ձեր երեխային, ինչ պետք է լինի,
տվյալ ծնողը, մայրը ինչ պետք է անի, հայրը, մայրը կլինի, եթե ես անգամ ասեմ, պարզ ասում եմ հեռուստաընկերությունով, եթե մոնթեն տանը չլիներ, իմ հայրը չի տեսնում, ես իհարկե իմ բալիկին պետք է պաշտպանեի, բայց ինչ պետք է անեի, պետք է թողեի, որ ինքին բալիկին սպաներ, ինձ սպաներ, հորս սպաներ, մորս սպաներ, ճիշտ է, շատերը խոսում են, որ դա Լարիսան էլ է արել, չէ, Լարիսան ոչինչ չի արել, դա պարս, փառք Աստծո, այսօր մեր ոստիկանությունը այնպես է աշխատում, իրենք շատ լավ գիտեն, ով ինչ, ոնց, որ Վարկյանի որտեղ է եղել եւ ինչա արել։ Բոլոր նրանց համար, ովքեր որ տեղյակ չեն, նախ նշենք, որ դուք ձեր մայրը եւ ձեր եղբայրը այսօր ազատության մեջ եք։ Այո, արդարություն կա։ Դատարանի որոշմամբ եւ կա արդարություն, որովհետեւ իմ եղբորը բոլորն է ճանաչում։ Մոնթեին բոլորը գիտեն։ Հավատացնում եմ, նա երբևիցե բոլորը լաց են լինում Մոնթեի համար։ Որովհետև Մոնթեն երբեք իր ամբողջ կյանքում նա մի հատ ճանչ չի տրորել։ Ես իմ եղբորը շնորհակալ եմ։ Ես իմ եղբոր համար անգամ, ես կյանքս էլ կտամ քիչը։ Որովհետև նա հերոս է։ Շատ գիտեք ինչումն եմ ես շատ նեղվում, որ մի սուտ խոսեք, եթե դուք չգիտեք, ես չեմ ցանկանա, անգամ իմ վատը ցանկացողներին էլ եմ ես շատ սիրում, մենք քրիստոնյա ենք, մենք իրավունք չունենք վատը տրամադրվել, վատը խոսել, նա մանավան, եթե ճիշտ դուք չգիտեք։ Այսա բոլոր այդ մարդկանց համար, ովքեր որ տեղյակ չեն, խնդրում եմ պատասխանեք նախորդ հարցից, երբ Մոնթեն եկավ եւ տեսավ այդ իրավիճակը, ինչ տեղի ունեցավ այդ պահին։ Գիտեք, ես համոզված եմ, ինքնասիրություն ունեցող մարդը, մարդուն, ով էլ հայհոյի, նա մանավատ, որ դա էլ մի կողմ դրած, մենք 40 րոպե այդ ամենը կուլ ենք տվել, իրան հեշտ չէր պահելը, իրեն բոլորը, իր ընկերները, իր ընտանիքը գիտեն նա ինչ հաղթանդամ տղամարդկային, մեզ Աստված է այդ օրը փրկել, ես իրենց տանն եմ բնակվել, իրենք շատ լավ են ի վերաբերմունքը տեսել, ես էլ լավ ընտանիքից դուրս եկած եւ երեխա եմ եւ հիմա մայր եմ, Մոնթեն պաշտպանել է մեզ, Մոնթեն իրեն շատ խնդրեց, ինքը Մոնթեին էլ էր դանակահարում, չպաշտպանել։ Եթե չեմ սխալվում, նա այլ վնասվածքներ ունի քրիստոսի ճանապարհին։ Դանակահարել է, այո, իհարկե, ամեն ինչը կա ոստիկանությունում։ Ես ուղղակի չգիտեմ, չեմ կարող ես իմ եղբայրը սպային մեղադրել, նա մեր կյանքն է փրկել, ես շնորհակալ եմ իրեն, ես միջև առ այսօր դատարանում, առօրյա կյանքում։ Լայսա, ինչու Արսենը հարվածեց նաև ձեր շանը։ Ինձ էլ էր դա շատ հետաքրքիր, շունը իրան ինչ պետք է աներ։ Տպավորություն է, որ հոգեկան անհավասարակշիռ, ոչ ադեկվատ վիճակում էր, այդպես է դուրս գալիս, որ ինքը ոչ ադեկվատ վիճակում, տրամադրված կամ սովորացրած, ինչի եկավ մտավ իմ կյանք, ինչի ցանկությունը իր որն էր, որ մեր ընտանիքին վերացներ, նա սովոր էր կալանա տանը, համաձայնը, իսկ իմ կյանք մտնելով ինչի համար փորձեց, ինչի համար էր փորձում ես վերացնել։ Թշնամիներ շատ ունեք։ Մենք ընդհանրապես չունենք թշնամի, մենք բոլորի հետ շատ լավ, շատ ջերմ, անգամ չգիտեմ, մեր ընտանիքից ոչ մեկ ոչ մի վատիբան այսքան ժամանակ չի տեսել։ Այսա ձեր աղջիկը եւ ձեր փոքր եղբայրը գտնվում են հոգեկան ոչ հավասարակշիռ վիճակում, տեղյակ ենք, որ դուք նրանց հոգեբանների մոտ եք տանում, տեղյակ են, որ նրանք վախենում են քնեն, վախենում են սենյակից սենյակ տեղափոխվեն, ինչ տարբերակ եք տեսնում կամ ինչ միջոցներ եք ձեռնարկում նրանց օգնելու համար։ Նախ իրենք միջև առ այսօր երեխաներին մենք փորձում ենք ամեն ձև հետ բերել, փառք Աստծո, որ մենք կարողացել ենք գոնե այնպիսին հասցնել, որ իրենք անցել են իրենց առօրյա կյանքին, այսինքն բարի են գնում, երկի են գնում, ես ինքս չեմ տրամադրվում բարի դպրոց բացել, ես դեռ չեմ կարողանում, ես իմ առօրյա կյանքը փորձում եմ հետ բերել,
բայց չեմ կարողանում տրամադրվել իմ 25 տարվա աշխատանքին վերադառնալ։ Իսկ երեխաներին մենք ճիշտ է, միջև առ այսօր երեխաները գնում են հոգեբանների մոտ, մենք տանում ենք, դեռ մենք ունենք 3 կուրս անցնելու երեխաների հետ կապված։ Նաև հաճախում են բարի երկի, մենք ուզում ենք, որ իրենք շուտ հետ գան։ Մենք մեծերս անգամ չենք կարողանում հետ գալ երեխաներին, ինչպես կա, եթե այդ ամենը իրանք։ Դուք ևս ունեք հոգեբանի օգնության կարիք։ Ես 2 ամիս գնացել եմ հոգեբանների մոտ, բայց հիմա փորձում եմ առաջներին աղջիկաս հետ բերել այդ իրավիճակից։ Լարիսա, դուք նշեցիք, որ Արսենի ընկերները ձեզ մեղադրում են։ Մեղադրում են ձեր եղբորը նրան սպանելու մեջ։ Հետաքրքիր է, այս պարագայում նրա ընտանիքի անդամների հետ ինչ հարաբերություններ ունեք, կամ առհասարակ դեպքից հետո խոսել եք նրանց հետ, նրանք ևս ձեզ մեղադրում են, թե ինչ որ առումով գուցե նրանք տեղյակ էին եղել իրենց որդու, այսպես ասած, տարօրինակությունների մասին։ Ես դեպքից հետո իհարկե չեմ խոսել։ Չեն փորձել գալ ձեզ հետ խոսել, ձեզ տեսնել։ 2 ամիս հետո Արսենի մայրն է զանգահարում, բայց ես չեմ կապ հաստատում իրեն հետ, որովհետև ինձ համար դա սխալ է, կապ է հաստատում իմ պաշտպանը, իրեն բացատրում է ինչ է կատարվել, և եթե ցանկանում եք էլ ավելին իմանալ, մոտեցեք ոստիկանությունից, իմացեք, բայց քանի որ իրենք չեն գալիս և իհարկե շատ են խոսում, կոմենտարիներ են գրում ինչ որ էջերով եւ այլն, իհարկե մեղադրում են, մեղադրում են իհարկե, բայց միչեւ այդ իրանք շնորհակալություն էին հայտնում, որ ես իրանց տղայի կողքին եմ, խնդրում են, որ իրանց տղայի կողքից այն կողմ չգնամ, շատ են խնդրում մայրը, այդ նամակները կա եւ քույրը, մայրը, իրանք շատ ուրախ են, որ իմ նման, այսպես ասած, մարդը, հա, իրենց տղայի կողքին է, ու կապ չեմ հաստատել, ոչ թե այն, որ ես վախեցել եմ, դա ուղղակի զուտ ինձ համար ճիշտ չէ, ես հեռուստատեսությամբ այսպես ելույթ կունենամ, և թող և իրենք, և բոլորը իմանան ինչ է կատարվել, և թող փառք տան Աստծուն Արսենի ընտանիքին վերաբերվում, որ մեզանից, մեր ընտանիքից ոչ մեկի հետ ոչ մի վատ բան չի եղել, թող իրենք շնորհակալ լինեն Աստծուն։ Եվ այս պարագայում դուք նշեցիք, որ 2 ամիս բնակվել եք Արսենի հետ միասին նրանց տանը։ Այդ ընթացքում հետաքրքիր է, ձեր միջև վեճեր եղե՞լ են։ Վեճ եղել է, ասեմ ինչի համար։ Երբ որ Արսենը տանից բացակայում էր, մայրը խնդրում էր ինձ, խնդրում եմ ինքը վտանգավոր է, իրան ասա տուն գա, թող վատ բաներ չօգտագործի, գիտեն իր ընտանիքը, իհարկե գիտեն, գիտեն իրենց տղեն ինչ կյանքով է ապրում։ Այսինքն, որպես այդպիսին հարվածներ, վիրավորանքներ, հայհոյանքներ նրա կողմից եղել է, ինքը իր եղել է, ոչ իմ նկատմամբ, իր ընտանիքի հանդեպ է եղել, իհարկե եղել է, իր ընտանիքից ես չեմ ուզում խորանալ ու չեմ ուզում մի քիչ, այսպես ասած, այդ ճակերտները ինձ թույլ տան բացել, որտեղ իմ մակարդակ ենքան բարձր է, որ իրեն գիտեն ինչ է կատարվել, իրեն գիտեն իրանց տղային, և իր քույրիկները գիտեն իրենց եղբորը։ Լարիսա, որքան էլ որ զարմանալի է, բայց դուք այնուամենայնիվ սիրել եք նրան, ապրել եք նրա հետ ու որոշել եք ամեն թերություն միգուցե իմանալով և ականատես լինելով ձեր կյանքը կապել նրա հետ, հետաքրքիր է, այսօր ինչ եք զգում։ Այսօր գիտեք ինչ եմ զգում, ինձ այդ հարցը շատ են տվել և ես մի պատասխան եմ տվել, ես ափսոսում եմ ամեն վայրկյանը և իմ ժամանակը, որ ես նման մարդասպանի կողքին եմ եղել։ Լարիսա, հետաքրքիր է նաև նրա կնոջ արձագանքը դեպքի և դեպքից հետոյի հետ կապված, արդյոք, քանի որ տեղյակ եմ, դուք ճանաչում էիք միմյանց, արդյոք նա հայտնվեց կամ ինչ-որ մեկնաբանություն ցանկացավ իմանալ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ինչպես է եղել, շատ հոյակապ կին է ունեցել Արսենը, տեսեք, ես չեմ կարող վատը խոսել, ես այդ մարդուց ոչ մի վատ բան չեմ տեսել, իրենք կապ չեն ունեցել, հա, իրար հետ։ Ես նույնց եմ շեշտում, Արսենը եղել է բաժանված, ես ինքս եղել եմ բաժանված, մենք որոշել ենք ընտանիք կազմել,
Արսենի մայրն էր փորձում իր հարցիկի շորերը, հա, քիչ չի եղել, 10 տարվա ընտանիք են եղել։ Դրսում էր դնում, հանում էր դուրս, ինչ շատ ջերմ ընդունեց իրանց տուն, մեղադրում էր, որ ինչի համար նման կինը իմ տղայի կողքին եղել։ Բայց ես ժամանակահատված եմ եղել, որ տեսել եմ ինչպիսի կին է եղել։ Ես չեմ կարող նրա մասին վատը խոսել։ Ինձ հետ կապ չի հաստատել։ Մեկ օր կհիշեմ, որ խնջույքի ենք նստած, նա զանգահարեց Արսենին, իհարկե կին է, միգուցե լծված է եղել, ես չգիտեմ, վիրավորեց եւ Արսենի մորը, եւ Արսենին, եւ Արսենի ընտանիքին։ Եվ դրանից հետո այս դեպքը իհարկե տեղի ունեցավ։ Դե Արսենը կնոջը, չգիտեմ, կասկածում էր, հա, նրանց ամուսնալուծության պատճառի մասին։ Նա կասկածում էր, որ կինը ունի ընկեր, հա, իր մտերիմ ընկերներից մեկի հետ է, դա եղել պատճառը նրանց բաժանության։ Հարգելի հայրենակիցներ, օրինակ շատերը գիտեմ, որ ես ինքս եմ բաժանել, կամ չգիտեմ, այդտեղ շատ-շատ սխալ բաներ են դրում։ Շատ են նշում, որ դուք եք բաժանման պատճառ։ Իհարկե ես բաժանման պատճառ չեմ եղել, այդ ամենը կա գրված եւ հարազատների կողմից ինձ նամակներով։ Արսենի քույրիկ, Արսենի մայրը ինձ շատ նամակներ են գրել, որը ես ինքս ապացուցել եմ, նաեւ ոստիկանությանը կլինեի, թե մարդկանց կլինի, ով իմ հարազատներին, որ ես ընդհանրապես նրանց բաժանության պատճառը չեմ եղել։ Նրանք երբ որ բաժանվել են, ես ընդամենը Արսենի հետ ընկերական մենք հարաբերությունների մեջ ենք եղել։ Նրանք բաժանվել են, նոր մենք որոշել ենք մեր կյանքը կազմել։ Լարիսա, սպանությունից հետո ոստիկանները եկան եւ դուք տեղափոխվեցիք ոստիկանություն։ Դուք, ձեր մայրը եւ ձեր եղբայրը Մոնտեն։ Ինչ եղավ հետո։ Ձեզ, եթե չեմ սխալվում, եւս սպառնում էր 2 ամսվա կալանավորում։ Այո, ինձ որոշել էին, որ պետք է ես 2 ամիս ինձ կալանավորեն, բայց ես շնորհակալ եմ դատավորներին, որ կասկածյալ, որպես կասկածյալ միջև դեպքը կբացահայտվեր։ Բայց դատավորը հասկացավ, որ մարդասպանի համար, ինչի համար ինձ կալանավորեն։ Ես դատավորին, ընդհանրապես դատարանում ես շեշտեցի, անգամ եւ Մոնտեն այնտեղ չլիներ, իմ երեխայի մեկը ցանկանա դանակահարեր, վնասեր։ Մայրը, էլ չեմ ասում հայրը, ինքը նույն բանը կաներ։ Միանշանակ, բոլորս կանեիք։ Իսկ դատավորը այդ ամեն ինչը, իմանալով, իհարկե իմ խոսելով, ասելով, բացատրելով, ինչի համար ինձ կալանք տային։ Ինձ հետաքրքիր նաև ձեր հայրիկի հոգեվիճակը, քանի որ ինչպես դուք էլ նշեցիք, նա ծմահ կորություն ունի եւ եթե դուք գոնե տեսնում էիք տանը ինչ էր կատարվում, գոնե տեսնում էիք այդ արյունոտ պատերը կամ դանակները եւ այլն, հայրիկը ոչինչ չէր տեսնում եւ միայն ձեր բղավոցներն էր լսում։ Հայրիկը խնդրում էր Արսենին, խնդրում էր, ասում էր, ընկերս, եղբայրս ինչ ես անում, աղբերս դաժը։ Ինքը ասում էր, որ չեմ եկել, որ գնամ, եկել եմ, որ սպանեմ։ Ինքը առաջինը իմ հայրիկին էր ուզում վերացնել։ Հայրիկը իրեն միջև վերջ գետնին ընկած խնդրում էր, ինքը հորս էլ հրեց, գցեց, իհարկե, միայն խնդրել է, որ չանի, որտեղ ինքը այդ պահին չէր կարող մեզ օգնել, չէր կարող, ինքը ոչ մի բանով, նա չէր կարող Արսենին ընդհանրապես, չգիտեմ, մատով կպներ, հա, որտեղ գիտեմ, բոլորը գիտեմ, որ իմ հայրիկը կույր ինքը չի տեսնում։ Դուք թողել եք այդ տունը, որովհետև մենք այդ տունը հենց այդ պահին մենք, այո, թողեցինք, որտեվ մարդ պետք է մարդ չլիներ, որ այդքանից հետո այդ տան մեջ բնակվեր։ Եվ փորձում ենք, որ որոշակի ժամանակով մենք կգնանք այստեղից, ոչ թե փախնում ենք, իհարկե չկա նման բան, ուղղակի մենք ուզում ենք մոռանալ այս ամեն ինչը, որը որ գիտեմ, որ մեզ մոտ չի ստացվի, ուզում ալինի տարիներ անցնի, ես միջև իմ կյանքի վերջի վայրկյանը հիշելու եմ այս ամենը։ Խոսքը մշտական բնակություն հաստատելու մասին է։ Չեմ կարող ասել, բայց իմ եղբորը Մոնտեն պետք է, որ մենք դուրս հանենք։
որովհետև ինքը շատ հոգեկան ապրումների մեջ է, այնտեղ ներողություն նաև նշեմ, որ edge-երից իմ story-ները, հա, հանում են, որ իրենք պարում են, իրենք երգում են, իրենք, չգիտեմ, չանցնենք մեր առօրյա կյանքին, չփորձենք մեզ հետ բերել։ Եթե չեմ սխալվում, ինչի համար մենք պետքա չապրենք, որ մենք մեղավոր չենք եղել, ինչի համար։ Օրինակ, ինչի համար Մոնթե բոլորն են ճանաչում։ Մոնթեն ինքան լավն է, ինքը իր սիրտը, իր հոգին ոչ մեկ չունի։ Ինքը լրիվ ուրիշ ձևի տղա է։ Դեպքից հետո նույնիսկ երբ ձայնագրեց Մոնթեն, երբ որ կալանատնից 2 ամիս է ընդամենը կալանք տեսել Մոնթեն, դուրս եկավ, իհարկե արդարացրեցին իրեն, դատավորը արդարացրեց իրեն, որովհետև բոլորը գիտեն, աղոթում էին բոլորը Մոնթեի համար։ Բոլորը ճանաչում են իմ եղբայրը, իմ եղբայրը ով է։ Երկ էլ գրվեց, մենք իհարկե միասին պարեցինք էլ, ստորիներ դե իհարկե արվում է, և կարվի, և մենք հետ ենք գալու մեր կյանք, բայց այն ցավը, որ մեր սրտի մեջ է, դա չի կարող դուրս գալ։ Ոչ մեկ չմտածի, որ մեր համար հեշտ է։ Այսինքն դուք այսօր ունեք հնարավորություն, եթե դեմ առ դեմ Արսենի ծնողներին կամ Արսենի բարեկամներին կամ առհասարակեն մարդկանց, ովքեր որ ձեզ երկուսին են ճանաչել, չեք կարող առանձին-առանձին խոսել, այսօր ունեք հնարավորություն նրանց ինչ-որ ձև դիմելու և մեկը միշտ փակելու այս թեման և առհասարակ այս խոսակցությունները։ Ես հարգանքից ելնելով Արսենի հայրիկին և մայրիկին ցավակցում եմ, ինչու ոչ, չգիտեմ, կապ չունի, որ մենք մեղավոր չենք եղել, ներողություն եմ խնդրում, ճիշտ է, իրենք որդի են կորցրել, ճիշտ է, միշտ ասում են, հա, վատնա, լավնա, մերնա, իրանց համար դա է, բնականա, ծնող են։ Բայց մի բան կուզեմ էլի ասեմ, որ ցանկություն ունեմ ասելու, դուք ուղղակի շնորհակալ եղեք Աստծուն, որ մենք ողջ ենք։ Այլապես չեմ կարող ասել, ինչ կլիներ։ Թող իրենք շնորհակալ լինեն Աստծուն, որ իմ ընտանիքից որևիցե մեկին Արսեն իր հետ գոնը չտարավ։ Լարիսա, ինչպես նշեցինք, ձեր դուստրը հոգեբանական ծանր ապրումներ է ունեցել, և այս պարագայում հետաքրքիր է նրա հոր արձագանք այս ամենի վերաբերյալ։ Դուք ձեր նախկին ամուսնու հետ նշանատրվել եք դեռ 15 տարեկանում, ամուսնացել եք նրա հետ 16 տարեկանում, և երկար տարիներ է ապրել եք նրա հետ միասին։ Ինչպիսին էր նրա արձագանքը։ Ճիշտ է, ես նրա հետ կապ չեմ հաստատել, որովհետև նա երկրում չէ։ Նա ձեզ հետ կապ չի հաստատել արդյոք։ Նա փորձել է հարազատներով փորձել օգնել մեզ, բայց չենք ցանկացել։ Այսինքն հարաբերություններն այնպիսին են, որ շփում չկա։ Շատ մենք ջերմ ենք, լավ ընկերներ ենք դարձել, լավ ընկերներ ենք մնացել, քանի որ մենք ունենք երեխա, մենք չենք կարող միմյանց հանդեպ վատը տեսնել։ Ուղղակի գործի բերումով նա քաղաքում չէ, շատ դժվար է կապ հաստատելը, և բնականաբար ինքը շատ անհանգստացավ, ինքը շատ իմացել անհանգստացել է իր բալիկի համար, մեզ համար, մեր ընտանիքի համար, ուղղակի օգնության կարիք չի եղել, և իր, և մնացած բոլորի։ Մեզ նաև շատ մեզ հարազատներ են ու ցանկացել օգնել, մեր, ինչպես ասեմ, մեր ընկերական շրջապատը, ընդհանրապես մեր շրջապատը, մեր հարազատությունը շատ-շատ են, բայց կարիք չկար, որովհետև մենք մեղավոր չենք եղել, թող օրենքը որոշեր ու օրենքը որոշեց։ Եվ հետաքրքիր է, որքան էլ որ դուք մեղավոր չեք և դատարանը արդարացրել է ձեզ և ձեր եղբոր արարքը, այս պարագայում դուք ունեք շատ աշակերտներ, դուք նշեցիք, որ 25 տարուց ավել է ինչ պարում եք, ինչ ունեք ձեր դպրոցը, այս պարագայում վերաբերմունքի փոփոխություն ձեր հանդեպ չի եղել։
Բացասական առումով։ Ես ասեմ, որ ամեն դեպքում կատարվածը աննախադեպ էր, այսպես ասած։ Ուրեմն բոլոր ընտանիքներում էլ կարան լինի այսպիսի բան։ Սա սերիալային սցենարի է պարզապես իշեց։ Այո, մեր տան մեջ կինո էր։ Դուք այս ամենը այստեղ խոսելով էլ ես չեմ կարող։ Գուցե ոչ ոք չպատկերացնի։ Չեն պատկերացնում։ Հավատացեք, չեն պատկերացնում ու բացի անհանգստությունից իմ աշակերտից ծնողները, ճիշտ է, ասում եմ, որ մարդ ընկնում է, դանակավորները շատանում են, բայց իհարկե այն ինչ իմ կոլեկտիվին ա վերաբերվել, չի եղել նման բան։ Իրանք շատ անհանգիստ են եղել, իհարկե մեզ ճանաչելով, փորձել ենք ապ հաստատել, իհարկե չի եղել, որտեղ մեզ մոտ հեռախոսներ չի եղել, ամբողջը եղել է ոստիկանությունում, որովհետև այդպես էր պետք ճիշտը բացահայտել։ Ես չեմ կարողանում հիմա տրամադրվել Պարի դպրոց բացելուն։ 25 տարվա պարուհի եմ ունեմ, 15 տարվա Պարի դպրոց, 300 աշակերտ։ Ես այդ ամենը ոչ թե կորցրել եմ, ես ուղղակի այս ամեն ինչից հետո չեմ կարողանում հետ գալ նորից իմ աշխատանքին վերադառնալ, բայց կփորձեմ, որովհետև ափսոս այն իմ աշխատանքը տարիների, ես չեմ ցանկանա, որ ես հենց այնպես ջուրը գցեմ։ Եվ ի վերջո պետք է սկսել նորից ապրել։ Պետք է սկսել նորից ապրել եւ մենք փորձում ենք։ Իսկ ինչը վերաբերվում է իմ աշակերտներին, հավատացեք, բոլորը մեկ մարդու նման մեր կողքին են եղել այդ ժամանակ։ Ուղղակի մենք չենք կարողացել, միչև առ այսօր չենք կարողանում կապ հաստատել շատերի հետ, որովհետև կան պատճառներ օրենքի հետ կապված, որը որ պետք է այդպես լինի դեռևս։ Շատ լավ, Լարիսա, շնորհակալ ենք անկեղծանալու համար, շնորհակալ ենք, որ ձեր առաջին և միակ հարցազրույցը տրամադրեցիք և վստահեցիք հենց մեզ։ Ես շնորհակալ եմ ձեզ, ես ասեմ, որ մերժել եմ բոլորին այս ամեն ինչի մասին խոսել, բարձրաձայնել, անգամ իմ մեջում ես չեմ խոսել, բայց սիրով եմ եկել ձեզ մոտ, ձեզ շատ սիրում եմ, սիրեցի, շատ շնորհակալ եմ, ուզում շնորհակալությունս հայտնեմ նաև իմ ընտանիքին, առանձնահատուկ իմ եղբորս, թող Աստված իրան միշտ ուշ տա, առողջություն տա, շնորհակալ եմ իրեն։ Թող երբեք նմանատիպ իրադարձություններ չլինի։ Ես ոչ մեկի վատը չեմ ցանկանում, չեմ ցանկանա ոչ մեկի ընտանիքում նման բան լինել, թող Աստված բոլորին պահապան լինի։ Եվ ձեր եղբոր հանդեպ շնորհակալությունը նույնիսկ դաջված է ձեր ձեռքին։ Այո, ես ինքս այդպես ցանկացա, շնորհակալ եմ եղբորս իմ կյանքի համար ու իրոք դա այդպես է։ Իրոք այդպես է, ես միջև վերջ եմ ասում, ես երբեք չեմ մեղածել նրան, շնորհակալ եմ իրեն։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Այսօրվա մեր արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին, որտեղ լիարժեք արտաքին գեղեցկություն ապահովելուց բացի առաջարկվում են նաև կոսմետոլոգիական ծառայություններ, հասցե Իսահակյան 14։ Իսկ մեր այսօրվա հագուստը տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Sia Fashion խանութին, որտեղ առաջարկվում են կանացի ամենանորաձև հագուստներն ու աքսեսուարները, հասցեներ Կոմիտաս 9-2 Աբովյան 20։ Այսօր այսքան է, մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պահել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում փոփ-արտներ կհանդիպենք։